Հոգով սրտով իր բարեկամների մոտ է, բարեկամներն էլ ուր են, Վայոց ձորում են։ Գետափ գյուղից մի քիչ վերև։ Լավ կարևոր օր է։ Մխո պարը բոլորիդ հետ է հիմա, իմացեք։ Ջրառատցիներ, հարգանքներս, բարևներս, ինչպես եք, մենք գալիս ենք ձեզ մոտ։ Եվ ուր է մեր գոհար տատիկը, եթե պետքա գոռամ։ Չէ, լավ է։ Վախենաք, հա, պայթացնում եմ։ Տես ինչ փայլեր է լավ սա։ Կյանք ջան։ Մխիթարի կողմից, Մխիթարի ընտանիքի կողմից մանեին, էլի, հա։ Դե էս թազա ավտոյին ոչ մեկից չի ճանաչելու էս ավտոյով։ Հաստատ չեն իմանա, որ ես եմ, աղբերս, էսի ես եմ, էլի։ Հա, բայց ավտոն տեղը չեմ բերում, աղբեր։ Հա, բա։ Գաղտնի ավտո է, էլի, աղբերս, էսի բան է։ Բայց զվուկ ավտո է։ Բարեկամներ, Մանեի ծննդյան օրն է եւ նրա հորեղբոր ընտանիքի կողմից, Մխիթարի ընտանիքի կողմից Արթուրի հորդորով եկել ենք անակնկալ անելու։ Մի գեղեցիկ վայրում ենք Վայոց ձորյան, անունը չգիտեմ, ոչ որ չգիտեմ, հետո ինչ անենք, հետո կիմանանք։ Անուն գրած չէ, չէ՞։ Բայց գնալով ավելի սիրուն բաներ է սարքում Անուշ աղբերը, սիրուն տեղանք է դառնում, էլի, ուզում ես գաս տե ու վայելես այս գեղեցկությունը։ Մենք հիմա արդեն այս գեղեցիկ բնության գրկում ենք, սպասում ենք Արտուրը գա, Վարդան դուռը չի փակե։ Թող փակի դուռը, որ իմանանք ինչ ենք անում։ Հա, բայց ոնց որ ոչ բոլորն են մտել ներս։ Ավել է հարմար, սենց հենվելու տեղ կա Porsche համեմատ, հավես հենվելու տեղ է, էլի։ Ահա, Արտուրը մտավ պազիկի մեջ, պազիկով են եկել։ Հելնայ կոտոշա դրե պազիկի վրա։ Գնացին ներս։ Չէ։ Չեն գնացել, սպասում ենք հոբելյարը գնա ներս, որ գնանք շնորհավորենք Մխիթար հորեղբոր ընտանիքի կողմից մեր Մանեին, հա։ Մտնենք աղբերս։ Մեռնեմ ճանի, բայլուս աղբերս։ Լավ, վար ջան, բայլուս։ Աղբեր 3 րոպե կայնեմ ստե։ Հոբելյարի անունը Մանե, հա։ Ալիկի աղջիկն է, 15 տարեկան է, լրացավ։ Ալիկի աղջիկն է։ Մանե, Ալիկի աղջիկ Մխիթար հոպար։ Մխո, Բարև ձեզ։ Մխոն ընդից, ոչ եմ։ Հա, էլի, ընդից է։ Մխոն հոգով սրտով ստեղ է հիմա։ Մխիթարը հոգով սրտով իր բարեկամների մոտ է, բարեկամներն էլ ուր են, Վայոց ձորում են։ Գետափ գյուղից մի քիչ վերև։ Էս սիրուն շատրվանի մոտ։ Արծիվը տենում ես։ Բայց 3 րոպե հաշվենք մտնենք, հա։ Արա ես էս սև եմ, արևը թափ կլանում եմ։ Ինչ անենք, պետք է կլանենք, բա։ 3 րոպե չի անցել։ Լավ է, գնանք։ Հա, էլի գնացինք։ Գմփիկ չես վերցրել։ Հա։ Բարև ձեզ, հարգելի հավաքվածներ։ Բոլորը։ Հələ մեր րոպե ծափ չեք տալի։ Ուր է Մանեն, Մանե, Մանե, Մանե։ Մանե։ Մանե, Մանե, հա։ Մանե ջան, ծնունդը շնորհավոր տալիս հիմա, որ իմանաս ինչքան շատ ենք քեզ սիրում։ Եկել ենք քեզ ուրախացնենք, սեր ու հարգանք բերենք հեռուներից, բայց թե որ հեռուներից կարող է իմանաս։ Կասկածներ կան։ Դու թանկ նվերն ես ինձ համար անգին։ Ռուսաստանից, բայց ով։ Մխո հոպարը, շատ-շատ քեզ սիրում է, առողջ լինես, լավ լինես, այսօր լավ կարևոր օր է։ Մխո հոպարը բոլորիդ հետ է հիմա, իմացեք։ Իմ կյանքի իմաստ, իմ սուրբ բալա։ Ես քաղցրությունը վերցրու։ Գիտես, հիմա ուզում ենք ծաղիկը տանք, ում տանք, որ նվիրի, պապային տանք։ Ո՞ր է հայրիկը։ Ա, խորնա խորից արի, ոչինչ, սպասում ենք, վրաց չենք։ Հեսա պապան թող գա, ծաղիկները տա իրա դստերը։ Նվիրի սիրուն գրկի մի հատ։ Դուք էլ ապրեք, դուք էլ ապրեք։ Բարով եք հավաքվել։ Իմ անգին գանձ, աղջիկս, դու լույսն ես իմ տան, աղջիկս, իմ հույսն ես անսահման, աղջիկս, ապրես Աստծո օրհնությամբ, իմ կյանքի իմաստ, իմ սուրբ բալա։ Շնորհավորանքներ, սեր ու հարգանք, բարով եք հավաքվել, լավ ա, դուրն եք գալիս ա մեր ձորի արևը, հա։ Հո շատ չի վառում։ Լսի, անցած անգամ բան արինք, չէ, նստանք իրար հետ, բայց այս անգամ այդ անգամը չի։ Տատի ծնունդ ա, պետք է թամ ջրառատ, հա, ուզած չուզած։ Հելա, դե ձեզ լավ որ մեր օրն էլ սկսավ։ Գնում ենք մենք ջրառատ, էլի, առատ անակնկալ ունենք, բան անենք, մի հատ սենց, ինչ անենք, էսի միտեղ դնենք, սենց։ Ջան, Ախպերս չէ, իմ արևը ուշանում է, մեն որ բարեկամներ, հարգանքներս, մենք եկանք, հասանք բոլորիս կողմից շատ սիրված դեպի օդանավակայան տանող ճանապարհը, որտեղ ամեն ինչ հիանալի է եւ որոշել ենք անըմնենց անենք, որ գնայինք ավտոպիլոտ, բոլորից զարմացնենք, այն էլ էս ավտոներ, որ գիծ են անցնում, խանգարում են մեզ, բայց հիմա էլի ավտոպիլոտով մեքենան գնում է։ Մի խոսքով գնում ենք սիրված մայրիկի, տատիկի ծննդյան օր շնորհավորելու, Ջրառատ գյուղ, ջրառատցիներ, հարգանքներս, բարևներս, ինչպես եք, մենք գալիս ենք ձեզ մոտ եւ գալիս ենք այս գեղեցիկ խցանաշատ ճանապարհով։ Ժամանակ կար, որ մտածում էի, ով էլի խցանում, էլի գազ տորմուզ, բայց հիմա այդ ժամանակները չեն, որովհետեւ մեզ հետ է մեր շատ սիրելի մեքենան, ով կարողանում է նման իրավիճակներում իրեն դրսևորել 100%-ով։ Հիմա ինքը իրան գնում է, էլի, ասենք ես ոչ մի բան չեմ անում, տեսեք, без рук, без ног, ասենք գնում է այս ավտոն ու դա վեհագույն հաճույք է, սա նոր դարն է, ընկերներ, նորությունները գալիս են ու շատ արագ են գալիս, այնպես որ պատրաստվեք, որ բոլորդ էլ ունենաք, ցանկանում եմ, որ բոլորդ հասնեք, ունենաք նման մեքենաներ։ Իսկ այս ընթացքում դեռ ուսումնասիրում ենք մեքենան, որ քիչ-քիչ հենց որ ամեն ինչը իմանանք, հենց անկեղծորեն կասենք, ձեզ կներկայացնենք, որ իմանաք այս մեքենաները արժի գնել, թե չէ։ Ես այդ ռիսկին գնացել եմ, բայց հիմա այս պահին հələ որ գոհ ենք։ Այս պահի դրությամբ գոհ ենք ու հուսանք այտենց էլ կմնա, որովհետև քիչ փող չենք տվել, շատ լուրջ ներդրում ենք արել ու հույս ունեմ, որ այդ ներդրումը ճիշտ տեղով, ճիշտ ձևով մեզ կփոխհատուցի, էլի։ Հիմա օրինակ մեքենան ինքը իրան է գնում, ես էս մի հատ պահ ա, որ հոգնած ելնես գործից հետո կամ շատ քշելուց ելնես, ահա որ լավ հարմար ֆունկցիա է, էլի, որ ինքը իրան գնում է, աշխատում է ու դու ոչինչ չես անում։ Այսինքն հանգիստ կարաս նստես, ինքը շատ խելացի է, կոնկրետ այս մոդելը Xpeng G6-ը կարելի ասել ամենաուժեղն է այս հարցում։ Իրան կարաս լրիվ վստահես, ուղղակի հետևից եկող մարդկանց մասին մտածելով, էլի, որովհետև հետևից եկող մարդիկ կարան շատ հեշտ կոշկվեն։ Ասենք, այնպես տորմուզ ա տալի, որ դիմացից մեքենան միանգամից քաշի մեր դեմ, ինքը շատ արագ տորմուզ ա տալի ու հետևից եկողը միամտաբար խփելու է մեզ։ Ռիսկը այդքանն է, ուրիշ ռիսկ չունենք։ Իսկ հիմա պահը եկավ, որ մենք մեր մեքենային ասենք աջ գնա, տենանք կարա կազմակերպի այդ պահը, թե չէ։ Switch to manual driving Ես mode. արդեն ուզում եմ driving mode, yes, yes, my car։ Ես ուզում եմ աջ գնամ, my car։ Պետք է մի բան անենք։ Ու էս այն հատվածն է, որ մարդիկ շատ հաճախ ասում են, ինչու եք ձախով գալի հետո աջ մտնում։ Բարեկամներ, ուրիշ տարբերակ չկա այստեղ։ Ուրիշ տարբերակ ուղղակի չկա, դրա համար պետք է ներողամիտ լինենք մեկս մյուսի հանդեպ, զիջող լինենք, որովհետև չես կարա մի գծով շարվես, էս մի գիծը ավտո չլինի вообще։ Սենց պետք է յոլա տանենք, տենանք ով է մեզ զիջում։ Ախպերս, դու մեզ զիջում ես։ Ավրիս։ Մեզ զիջեցին, ինչի համար շատ շնորհակալ ենք, մի հատ սենց մեր գերհզոր ավարիոնկը միացնենք, շատ գեղեցիկ սիրուն ավարիոնկաներ ունի այս մեքենան, ու ինքը սիրուն ավտո է, էլի։ Սրանից քիչ կհանդիպեք այս պահին, բայց հեսա հենց մեր մոտ ինքը իրան արդարացրեց, բոլորը գնալու են Xpeng G6-ը առնելու, վստահ եմ։ Դու էլ ես վստահ։ Ու այս պահի դրությամբ լավ է, էլ, հա։ Ասենք Եղեգնաձորից դուրս ենք եկել 400 կիլոմետր զարյադկայով, հասել ենք օդանավակայանի խաչմերուկ, Եղեգնաձորից Երևան, պատկերացրեք ինչքան պերևալներ կա, չէ՞։ 257 կիլոմետր հələ կարանք վարենք։ Այսինքն ես հետ կգնամ, կհասնեմ Եղեգնաձոր, մեր տուն, ու կդնեմ, կմիացնեմ զարյադկի։ Եթե դուք տանն ունեք արևային պանել ու ունեք էլեկտրական մեքենա, հաշվեք արևի հաշվին եք քշելու, էլ բենզին, բան, պետք չի ձեզ, հա։ Այնպես որ բարեկամներ, բոլորդ սկսեք այս մասին մտածել, որ ուժեղ ելնեք ու անկախ ելնեք ինչ-որ չափով։ Էս է մեր մեքենայի կարողությունները։ Հիմա մենք գնանք սիրուն անակնկալ անելու, պատրաստվենք, որ լավ անակնկալ անենք, ուրախ ու գեղեցիկ, որովհետև դուստրը շատ է սիրում իր մայրիկին, մայրիկն էլ այս պահին գտնվում է Ջրառատում, դուստրը գտնվում է Եվրոպայում, այդ սերն ու հարգանքը տանենք, հասցնենք տեղ, ծաղիկը վերցրել ենք, տորթը վերցրել ենք, ամեն ինչ կա, լավ տրամադրությունն էլ հետը կա, այնպես որ գնացինք բարեկամներ։ Բարեկամներ, ահա եկանք, հասանք արդեն Ջրառատի կողմերը ու այստեղ տեսեք ինչպիսի եղանակային պայմաններ են։ Հիմա պետք է զանգենք, որ մեզ ուղեկցեն։ Արա, ահա որ է, անձրև ու քամի ու անձրև է։ Այստեղից պետք է մտնենք, չէ՞ Վարդան։ Ես զանգահարեմ մեր պատվիրատուին, ով մեզ հրավիրել է այսօր Ջրառատ, որ նա մեզ ասի ոնց գնանք։ Հիմա ջրարփիով մտնում ենք, գնանք ջրառատ, էլի, հա։ Ալո, նորից բարև ձեզ։ Ես արդեն ջրառատում եմ։ Այստեղ առատը անձրև է տեղում, ասեմ մանակ, բայց լավ է, մեր տրամադրությունը տեղն է, գնում ենք մամայի ծնունդը շնորհավորելու, բայց դուք անունը չեք գրել մեր հոբելյարի, 85 տարեկան, չէ՞։ Գոհար տատիկ, իմ համար տատիկ է, դե անակնկալ իր դստեր ընտանիքի կողմից է, 8 օրնիկներ էլ։ Անուններով կասեք։ Հա, անուններով անպայման կասեմ։ Դուստրը Արմիկը, փեսան Մացոն, թոռը Սաքոն, Սարգիսը։ Եվ դուք ապրում եք Ֆրանսիայում, եւ դուք հիմա մեր եթերում եք, հարգելի Արմիկ, տիկին Արմիկ։ Հիմա մենք գնում ենք ձեր մայրիկին ուրախացնելու։ Կարա վիդեո միացնեմ, որ տան տեղը ցույց տաք։ Հիմա ես ջրարփիով մտա, որ գնամ ջրառատ, արե այդեն թազա ասֆալտն է անում, հա։ Դե վիդեոն միացնեմ, իրար հետ գնանք։ Հա, հա, հա։ Հիմա ես սենց անեմ, որ տենակ ուր ենք։ Ձեր գյուղի փողոցներն է հիմա մեր կադրերում։ Որ փողոցն եք։ Էլ հիմա ջրարփիով մտել եմ, որ գնամ ջրառատ։ Հա, դուք թշնաբուծականով եք գնում։ Հա։ Այդ ջրարփին թշնաբուծականն է, էլի, անունը փոխվել է։ Հա, հիմա գնացեք մինչև այդ ներքևի խաչմերուկը, վերևի տրասով։ Հա, հա, վերևով եմ եկել, Երևանի Էջմիածնի կողմով եկել, հասել եմ ստեղ։ Հիմա աստից աջ անեմ, թե ձախ։ Այս խաչմերուկից։ Չէ, ձախ, ձախ։ Գնացեք, այդտեղ փող չեկվեք։ Հա։ Հիմա ասենց գնանք, խնդիր չկա։ Ջրառատում ենք հիմա։ Հա, արդեն ջրառատի մեջ եք, ուղիղ գնացեք, ես նայում եմ։ Հա, լավ է, չէ՞ կապերը, պարզ երևում է։ Հա, լավ է, լավ, մերսի շատ։ Մենք էլ ձեզանից ենք շնորհակալ։ Հավերժ շնորհակալ ենք, որ դուք նայում եք մեր տեսանյութերը, այսօր էլ արդեն ասում եք, որ գնանք ձեր մայրիկի ծնունդը շնորհավորենք։ Օգտակար բան ենք անում։ Շնորհակալ եմ շատ։ Հա, սիրուն ասֆալտ են արել այս մասերը։ Նորաբոջ ասֆալտ է։ Թարմ ասֆալտ է, էլի էսի։ Որ ուղիղ որ այտենց գնում եք աջի վրա, կնայեք աջի վրա, խաչմերուկները, որ արդեն հանդիպում է խաչմերուկ, այդ խաչմերուկի վրա մի հատ մեծ աղբյուր պետք է լինի։ Այդ խաչմերուկով, այդ աղբյուրի խաչմերուկով մտնելու եք այդ աջով։ Այսինքն գնում ենք դպրոցի մոտ ենք հասնում, էլի, դե թազա կառուցվող չէ՞։ Չէ, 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 չեք հասնում, ընդհանրապես չեք հասնում։ Էս աստեր արենք արդեն, ես հիմա չգիտեմ, էսի որտեղ եք դուք, ես արդեն Հիմա մենք համարյա թե ձեր նկարագրած տեղը պետք է հասնենք իմ կարծիքով, կամ էլ անցել ենք ձեր։ Չէ, հիմա եկանք հասանք Լուսագյուղ, հենց Լուսագյուղով չենք գնում։ Չէ, ո՞նց եք Լուսագյուղ, էդի մեր գյուղի մեջով դուք ո՞նց գնացիք բա։ Դե շատ գիտեմ, եկանք էլի։ Ստե հիմա էլի ջրառատն է, մենք ջրառատում ենք հիմա հələ։ Այդ աղբյուրը աչքից ձևափոխել են, դրա համար չտեսանք երկուսով էլ։ Ձախի վրա է, հա, համբեր էլի։ Աչքից ձևափոխել են, չի երևում։ Հիմա էլ որ անձրև է գալի, բոլոր կողմերից ջուր է թափում, ջուրը չենք նկատում։ Դե ընդհանրապես մոտավոր հասկացա, որ պետք է գնանք, հեսա կգնանք, լրիվ հասկացածս կդարձնենք իրականություն ու գեղեցկություն, ահա, տես, շատ լավ ստացվում է մեզ մոտ էս մանևրները։ Գնում ենք էս առաջի աջից աջ ենք անում, սրա զուգահեռ փողոցը պետք է գնանք։ Բա, ախպեր, ես գիտեիր հեշտ է։ Կայարան գնացեք։ Մենք փաստորեն սխալ տեղ ենք մտել, սխալ փողոցի վրա ենք ման գալի։ Հիմա եկանք, ասաց, էս թաղերն է։ Էս ձեր թաղերն են։ Կայարանի կողմ։ Կայարան, չի՞ էս։ Կայարանի կողմ, կայարանի մոտ ենք, էլի։ Նայեք։ Որտեղ եք։ Կայարանի բան, մետ պոեզի գծերի կողով եթում ենք, էլի։ Ոնց չկա, քաշել են, թազային քաշ է։ Բայց որ ունենան, մամա ինքս է կունենան, բայց Հա, դե ուրեմն այն կողմ ենք մենք գնում։ Մենք այն կողմ ենք գնում։ Այսպես որ գնում ենք, հասնում ենք ընդ, էլի։ Որտեղ որ թեկուզ սաղ տեղն է, ստե գազ կա։ Քո ցույց տված ուր է։ Արարատյան փողոցի վրա ենք հիմա, հա։ Հա։ Ծառեր չկա մեր փողոցի վրա։ Մի բան այստեղ այն չի։ Հիմա մենք Արարատյանի վրա ենք, հենց Արարատյան 13-ն էլ բերում է այս տունը։ Սրա հետևի տունը։ Սրա հետևի տունը։ Դե մի հատ ավտո է գալի։ Հələ կայնեցնենք, տենանք, բարի կգտնվի մեզ ճանապարհ ցույց տա, մեզ այս փորձությունից պրծացնի։ Կայնի հələ, կայնի, մի գնա, մի գնա, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ախպերս, հազար բարին, դու մեզ օգնի մի տեղ գնանք, էլի, ձեր գյուղում։ Ուր են գնում։ Ենք եթում։ Պրծանք, մենք Անուշ, անունդ ի՞նչ է։ Հա? Մեսրոպ, ապրես ախպերս, Մեսրոպ ջան, մեզի տար հասցրու տեղ։ Հենա Մեսրոպը մեզ կտանի։ Մեր հարևաններն են էդում։ Հա, Մեսրոպը որտեղից որտեղ եկավ, հասավ մեր նեղին։ Օրը էսի Հենց տեսա, բան, Պողոսյանի կողմը։ Ահա։ Մեր Մեսրոպ ախպերը։ Նայեք, նայեք, կարոտները տարեք, մենք նկարում ենք լավ որակով, կտեսնեք YouTube-ում ձեր գյուղի փողոցները։ Մեսրոպի վարելաձևը, ապրի մեր Մեսրոպ ախպերը, որ ասես լավ ավտո է քշում, մեզ էլ օգնում է։ Հա։ Հեսա սիրուն հանգիստ կգնանք։ Մանդից երկու անգամ անցել ենք։ Ձեր հայրական օջախ են գնում։ Հա, իմ ծննդավայրն է։ Ա, ուժեղ է։ Գնում եմ։ Հա, լավ է վարում մեր Մեսրոպը, շատ շուստրի վարորդ է նա։ Հա, տեսեք, ծանոթ է, օրը ախպերս են ուր ընկավ, արա։ Փիս ընկավ, է, հələ կայն տենանք։ Սա հասել ենք աչքից։ Ինչ է, թե։ Էս ձեր տունն է, նայեք։ Ձեր տուն։ Հա, մեր տունն է։ Բա որը տենց հեշտ էր, ապրես Մեսրոպս, ապրես ախպերս։ Բա ես իդ եմ էդ ասում, շատ հեշտ է։ Ա, շատ հեշտ է, ահա որ հեշտ է, մնում է գնանք տատիկին ուրախացնենք։ Բա ինչ ասեմ, փեսայի մասին մի երկու բառ ասեմ, ասեմ որ փեսան շատ է սիրում իրա, շատ սիրելի զոնքաշ մայրիկին, թե չասեմ այդ պահերը։ Ախպեր, հարազատ ես, ո՞նց ես։ Այսօր ուժեղ օր է, գիտես, չէ՞։ Այսօր ուժեղ օր է։ Ա, ոչ չէ, հզոր օր է այսօր, մամայի ծննդյան օր է, սրբության ծննդյան օր է, եկել ենք ուրախություն բերենք, հեսա դե իջնենք, սկսենք մեր ուրախությունը։ Մեսրոպը եւս մեկ անգամ ապրի, որ մեզ հեշտ բերեց, հասցրեց։ Հիմա մենք կանգ առ ենք կատարում, իջնենք գնանք, Վարդան, բա ինչ ես նստել, գնանք անակնկալ անենք, պահն է վրա հասել, հասունացել է պահը մեր Գոհար տատիկին ուրախացնել։ Բա այդ ընկերներով հավաքվել եք։ Ամուսինս է, ընկերուհիս Լյամին։ Ես շատ լավ գիտեմ, որ ձեր ամուսինն է ու ինքը մաղթում է զոնքաշ մայրիկին սեր ու հարգանք լիքը, հա։ Շատ է սիրում ինքը։ Հա, ես գիտեմ, որ շատ է սիրում։ Հիմա դե գնամ, եթե շուտ իրար լավ հասկացանք, սիրուն երկար կխոսամ, եթե զգամ իրար լավ չենք հասկանում, երկար չեմ խոսալու եմ։ Հա, եղավ։ Հարգանքներս։ Ոնց ես, մեծ ախպեր։ Լավ, լավ։ Բա գիտես իմ հետ ով է, փեսան է, փեսան է եկել, նայ, Ֆրանսիայից։ Բա մեռնեմ սա։ Համեցեք։ Հեսա համենում ենք, այն թող գա, է, ծաղիկ պետք է բերենք, է, մեր Գոհար տատիկին։ Հա, սուպերիզ է, լրիվ, լրիվ իդեալական։ Գնում ենք։ Էսի կպահես, որ ֆրանսիացիները տենան։ Մեկը սուրպրիզ են անում։ Հəl այսի բարև ձեզ։ Այ вообще խնդիր չկա, բա բանա, մի շտապեք, մի բան արեք, հա, նկարում եք, էսի պահեք, էլի ձեր Ֆրանսիայի բարեկամները, որ ուր է մեր տատիկը, որ բարև ձեզ։ Որ հələ մտ սկզբի համար ուրախանում ենք, ժպտում եք, հա, ժպտում եք, չէ՞։ Տատի ծնն է, Գոհար տատիկ։ Դու ուրախ ես, որ տատի ծնն է։ Ուրախ ես, որ տատիկի ծնն է։ Բա ուր է։ Տատին շատ է սիրում։ Ուր է մեր գլխավոր տատիկը։ Եկեք Հա։ Իր համար նստած, հա։ Բայց այսօր ինքը իրան ասել եք, որ իրա ծնն է։ Գիտի։ Ուր է մեր Գոհար տատիկը։ Եկել ենք քեզ ուրախացնենք, սեր ու հարգանք բերենք, զարմացել ես։ Հե։ Հա, հաստատ զարմացել ես։ Ծնունդը շնորհավորել են, եկել ենք քեզ սեր ու հարգանք բերենք։ Քաղցրություն է սա։ Հələ նայ։ Ապրեք, ապրեք, Սրտի ջերմությամբ Սիրուն ջան։ Այ, այ, էդի Դե մի հատ էլ ժպտում ես, ուրախանում, հələ ոչ մի բան մի ասեք, ես իր այդ շփում մի քիչ ես, տատիներին շատ եմ սիրում։ Ծնունդը շնորհավոր լինի։ Ապրես, մեռնես։ Լսի, լավ լսում ես, չէ՞, ինձ, թե գոռամ։ Եթե պետքա գոռամ։ Չէ, չէ, լավ է, դե վсё։ Քո ամեն ապտակը աղոթքելու։ Այս։ Այս ես բռնես, ես գիտես ով այս քաղցրությունն ասել, որ բերեմ տամ քեզ։ Կասկածներ կան։ Այս աշխարհում մի հոգի քեզ շատ-շատ է սիրում։ Բոլորն ենք սիրում։ Եվ չէ, ինքը շատ լավ է, շատ ուժեղ է սիրում։ Քո Ֆրանսիա ով ունես։ Փեսա ունես, չէ՞։ Աղջիկս փես ես։ Փեսա ունես, աղջիկ ունես, Թոռս։ Թոռը, Սակոն։ Իրա նշանված աղջիկ է։ Երեխաների սերն ես Վա, ուրախ ես այդ առիթով։ Շատ, շատ։ Այդ քաղցրությունը իրանք հատուկ քո համար կազմակերպել են, որ մի հատ լավ երազանք պահես, ուրախ ելնես միշտ, սերը շատ ելնի, փչի թող կատարվի բոլոր երազանքներդ։ Հա։ Այ Աստված ջան, սաղ երազանքներս կատարվի, առաջինը մի տղա, մի աղջիկ ունենա։ Քո գիշերները մեր երազների Թորնիկից շատ է սիրում Սարգիսին։ Հա, դե այս քաղցրությունը տանք, դուք հարսիկն եք, աղջիկը, դե հիմա ծաղիկները ով տա, երևի որդին գա տա, հա։ Ում տամ նվիրի այս ծաղիկները, բայց հեսա բան եմ պայթացնել, չվախենաս։ Լավ, պայմանավորվանք։ Պայթուն ա լինելու, էլի։ Որդին թող նվիրի, փեսայի և ձեր դստեր կողմից։ Մատ կգրկես, էլի, տատին հələ ինչ լավն է, հələ ինչ Ճամփա Մայրիկ, դու ընտանիք միավորողն ես, մեր տան սյունն ես, մեր հոգու լույսը։ Տատի այնքան էլ ասիմ չվախենաս, չի վախեցա։ Երեխաների սերն ես անսահման։ Դες ինչ փայլեր է լավ սա։ Կյանք ջան։ Քեզ է Հələ արի թո պաչի տատին, արի։ Արի, արի տղա ջան։ Հա, շատ Երկուսն էլ ազաբ են, թե նշանված։ Չէ, ես նշանված եմ, հեն այնի ազաբը։ Վայ, Այս ծաղիկներն էլ քեզ։ Երեխեք ջան։ Դուք առողջ ելնեք, անփորձանք ելնեք։ Ձեր գործերին միշտ հաջողություն ելնի։ Աստված պահապան։ Երկար կյանք ունենաք, երկար ու երկար, շար ու փորձանքից Գնաց միշտ հասավ հեռու, տեղ սա։ հեռու, հեռու։ Սա Լինել հաջողություն, առողջություն։ Հա, Ֆրանսիա տեղ է, Ֆրանսիա տեղ է։ Հա, գալու է, գալու է։ Մամային շատ է կարոտը, շատ է ձեզ սիրում։ Ինքը ստեղ էր այսքան ժամանակ, գիտես։ Հենա մեզ նայում է։ Բա փեսան էլ քեզ ասելիք ունի, տուր, տուր, որ ցույց տամ։ Մամ ջան, բարի, մամ, ոնց բարի։ Հələ Վայ, նայ։ մեռնեմ ես քեզ, մեռնեմ Էն ձեզ։ փեսային ես ասում, չէ՞։ Ազիզ ջան, Մացո ջան, սաղ կյանքդ ուրախ մնաս, ուրախ մնաս, անփորձանք ելնես։ Էլ առողջ մնաս, մամ ջան, ցավը։ Բալիկներ ունենաք, ուրախանաք, աղջիկ ջան։ Շուտ թուղթ ստանաք, որ գաք ես էլ ուրախանամ, դուք էլ իմ երեխ։ Գալու են, գալու են։ Հենա, երազանքիդ մեջ պայել էիր, չէ՞։ Հա, հա, Դե, ուրեմն մնացած արդեն դուք զանգեք, շփվեք ձերոնցով։ Մենք տորթը քաղցրությունը բերինք հասցրինք տեղ։ Փեսան էլ քեզ շատ-շատ սիրում եմ։ Ապրեք։ Առողջ էլի, հա, հեսա կգամ, բան չի մնում։ Հա, այո։ Դե ձեզ լավ օր։ Ապրեք, ջահելներ ջան, անփորձ, մենակ անփորձանք ելնեք։ Այ տենց էլ լինելու է։ Շարից ու փորձանքից միշտ հեռու։ Ուրախ ես, չէ՞, այսօր։ Շատ, շատ։ Այ տենց միշտ ուրախ ելնես, ուրախ ելնես։ Այդպես էս փայլերը քո համար ենք բերել։ Երեխեք, սիրում եք տատիկին, բա եկեք մի հատ գրկեք տատիկին։ Այ եկեք, սա այս էս մի հատ Ուր որ զավակդ մեծանար Չտան թորնիկ չկա հիմա, սաղ տան թորնիկներն են։ Բայց որը տա ամենաշատը ջղայնացնի Այ ձեր տատիկին։ ոտը միշտ խերով ելնի, Հա? միշտ հուրերթակ հաջողություն ելնի։ Դու ես, ոչ, թողոց։ Որը տա ամենաշատը տատիկին ջղայնացնի։ Դու? Վատոր չտենաս։ Տղա ջան։ Սիրուն է ծաղիկները, սրտով է տա։ Շատ սիրուն։ Հատուկ ենք ընտրել, հա, քո Ձեր համար։ նման սիրուն է, ձեր Ապրես նման։ տատի ջան, դե քեզ առողջություն լավոր, այս փայլերը հələ չհավաքեք, այս պետք է մինչև վաղը մնա։ Մինչև վաղը պետք է մնա, հա, որ տոնական տրամադրությունը շարունակվի։ Դե ձեզ լավոր, ոտներս խերով ձեր օջախ, ուժեղ եղեք։ Ո՞վ է դաշնամուր նվագում այստեղ։ Դու կարում ես նվագես։ Դու կարում ես։ Դեռ ոչ մեկ։ Բա, չգիտեիք։ Դե ձեզ լավոր։ Մենք գնացինք։ Ուրախ ելնենք, միշտ լավ առիթներով։ Ահա, բարեկամներ, Գոհար տատիկը ունեցավ իր նվերը, իր ուշադրությունը, սիրուն զաբոր է սարքել, մեկ, սիրուն շունիկ ա, երկու։ Լավ, շնորհքով սիրուն բան, հələ նա ինչ հետաքրքիր է, բայց կվադրատներ։ Էս ինչ է, պլաստմաս է թե։ Չէ, հələ նա ինչ հետաքրքիր է։ Նա ինչ սիրուն բաներ է արել։ Հետաքրքիր։ Լսի, էս ինադու է ստե բաց թողե, թե պետք է լցեր չէ երիք եկար։ Հա, ուրիշ գույնի քար ա ուզում դսնի։ Սիրուն է, գազ։ Ինչ լույս, որտե լույս կա։ Այդ բաների վրա։ Հա, ստե բաներ դե, կլոր լույս է։ Ուժեղ բան է արել։ Ձեր տղան շատ շնորհալի է։ Դե մենք գնացինք, էս շունը ինչա, ախպեր, դու ինչ ես ուզում։ Էսի սորտավոյ շուն, հա։ Տեղես ավելի չհաշտից չեմ անում։ Որսորդական, հա։ Ջոլանքյարում է։ Արա գնա։ Աշխատում։ Շտա։ Փախի։ Այ։ Չընկնես ավտոյի տակ։ Դուք էլ ապրեք, սես որ գնանք աչ անենք դուրս կգանք, չէ՞։ Դուրս եք գալ եմ ֆաբրիկայով եք։ Ձախ արեք, էլ մեզ տռաս։ Հա։ Ֆաբրիկայով էլ կարաս, էլի գյուղ։ Դե լավ, հա, կետամ դուրս կգամ։ Վсё, կարևոր եկանք մեր տատիկին գտանք։ Հաջող ախպերս, հաջող պապային, մամային կլսեք, խելոք կլնեք, տատիկին շատ կսիրաք։ Մենք գնացինք։ Հա, բարեկամներ, լավ։ Գեղեցիկ, հեքիաթային օր էր։ Այն շունիկն ինչ է, լավ որ չի ընկել ավտոյի տակ։ Հաջողություն, հաջողություն։ Շատ լավ օրհնված օջախ ենք եկել, ես շատ հավանեցի։ Հիմա Վարդան պետք է անջատես, որ կարողանաս նկարել, ուղարկես գնա Ֆրանսիա, որ տեսնեն։ Պատկերը շատ լավ է, որ պատկերացումը կա։ Հիմա մենք այս սիրուն գեղեցիկ թաղամասով դուրս ենք գալիս գնանք, բայց աջ պետք է անենք, չէ՞, ստից։ Աջ ենք անում։ Ահա։ Ու գնանք դուրս գանք, արդեն կոնդիցիոները ոնց որ ավելնորդ մի բան դարձած լինի, որովհետև հիմա արդեն ցուրտ է, այն ինչ են կոնդիցիոներ անում, որ հա, էս ենք անում, վсё, անջատինք։ Աչից քյալամներն են ընկերներ։ Եվ իհարկե ջերմատները։ Հա, եւ գեղեցիկ մայրամուտ, որը մեր մեքենան է նկարել, չգիտեմ ինչ, ռոմանտիկ է, էսի։ Շատ ռոմանտիկ ավտո է։ Էս բանը անդադ բզբզում է, որ կյանքը սիրես, էլի։ Ինքը սիրենք։ Ստից ձախ պետք է անենք, չէ՞, դա ենք թռչնաֆաբրիկայով ելնենք։ Գնացինք մենք։ Դե ինչ, բարեկամներ, լավ մնացեք։ Լայքեք, տարածեք, բաժանորդագրվեք, այս անգամ մենք Ջրառատ գյուղում ենք, բայց հաջորդը կարող ենք լինել ձեր գյուղում, եթե դուք ուզեք, եթե դուք զանգեք ու ասեք գնա մեր գյուղ, ես կգնամ ձեր գյուղ։ Անպայման չեմ ալարի կգնամ։ Շնորհակալ ենք ուշադրության համար, իսկ մենք շարունակենք մեր ճանապարհը, դուք էլ շարունակեք ձեր գեղեցիկ առօրյան։ Գնացինք։